Վարչապետի այդ հարցու պատասխանը կազմակերպվել էր նոր ձևաչափով, վարչապետին ուղված հարցերն ուղիղ և սուր էին, վերաբերում էին կոռուպցիային, հարկային դաշտին ու արտագաղթին։ Փորձել ենք կյանքը Հայաստանում լավացնենք, որպեսզի արտագաղթ չլինի։ Առաջի հարցը, ինչպես արտագաղթի դեմ պայքարել, պետք է այնպես անել, որ արտագաղթելու ցանկությունը չլինի։ Կարեն Կարապետյանը պատասխանել է, թե միջոցառման մասնակիցների և թե սոց ցանցերով իրեն ուղված հարցերին, հարցերը հիմնականում տնտեսական, իրավական, սոցիալական, գիտական, կրթական և մշակութային ոլորտներում կոնկրետ անելիքների մասին էին. Քրեական գործերի հարուցում, ապօրինի հարստացում, կոռուպցիոն երևույթների դեմ պայքարը անխնա է լինելու անկախ իր կուսակցական պատկանելությունից։ Քրեական գործեր, ապօրինի հարստացում եւ այլն, դա մի գործընթաց է, որը ես անելու եմ անկախ նրանից, հանրապետական մտնելու եմ թե չէ, որտեղ դրա անհրաժեշտությունը այսօր հասարակության մեջ կա։ Բիզնեսի աջակցության հարցում վարչապետը պատրաստ է մշտապես օգնելու սպիտակ ու մաքուր սկզբունքով աշխատող գործարարներին, ստվերի դեմ պայքարում էլ հետևողական են լինելու։ Վահե Կոստանդյան, Վաչագան Պետրոսյան, Առաջին ալիք։